ամբիոնից հայհոյանք հնչեցնելն էլ է, ուղղակի տեսակետ հայտնելու հարց ու հեռուստադիտողը, հա, այդ ուղիղ եթերով թեկուզ նայող մարդիկ պետք է դատի տան, օրինակ Արսեն Թորոսյանին կամ Լևոն Քոչարյանին, որ իրենք ստիպված են լինում լսել այն, ինչը չպետք է լսեն խորհրդարանական երկրի ամբիոնից, հա, ազգային ժողովի։ Նախ եւ առաջ այդ ամենը սկսվեց նրանից, որ ձեր նշած մարդը, Քոչարյանի փոքր տղան, որոշեց սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել ազգային ժողովի դահլիճում, չնայած նրան, որ այնտեղ կային կանգնած կանայք, կան հղի պատգամավորներ ունենք, մենք հղի կանայք ունենք, պատգամավորներ ունենք, եւ եթեր կա, վերջացնեմ, հա, եւ հնչեցրեց սեռական բնույթի հայհոյանքներ։ Դրան ի պատասխան ասվել է, որ այն ամեն ինչ, ինչ որ հնչեցվել է, վերաբերելի է նաեւ ձեզ, եւ դա ձեզ է վերաբերվում, եթե դուք նման բան եք ձեզ թույլ տալիս։ Ինչ վերաբերում է քաղաքացիներին, ես կարծում եմ քաղաքացիները իրենց գնահատականը կտան, եւ ես ձեզ վստահեցնում եմ, նաեւ քաղաքական գնահատականը չի դադարելու այս դահլիճում հնչել, եւ այն ինչ որ պարոն Քոչարյանի փոքր տղան իրեն թույլ է տվել, պետք է քաղաքական առնվազն հետևանք ունենա, եւ ունենալու է, եւ ունենալու է, դրա մեջ որևիցե մեկը չկասկածի։ Նա ձեզ զգուշացրել է, ասել է, եթե շպրտելու լինի, դուք բարձր եք նստած, զգուշ եղեք, որտեվ ավելի ցավոտ կլինի ձեզ ամբիոնից։ Գիտեք, այստեղ խնդիրը ինչումն է կայանում, պետք է հասկանանք ով է նա, ով է նա։ Բացի հայտնի երգչուհու ամուսին լինելու եւ մարդասպան, չընտրված, կոռումպացված երկրի ղեկավարի տղա լինելու, ինքը ով է, ուզում հասկանամ։ Քաղաքական գործիչ է։ Օրինակ, տեսեք, Սեյրան Օհանյանի պարագայում այդ մարդը ունի ինչ-որ ռազմական անցած ուղի, հա, Արծվիկ Մինասյանի պարագայում քաղաքական գործիչ է, որը ունի մեծ անցած ճանապարհ։ Ո՞վ է նա։ Ոչ մեկ։ Նա ոչ մեկ է։ Նա, ասեցի, հայտնի երգչուհու ամուսին է, իր ամենամեծ ձեռքբերումներից մեկը, անձնական ձեռքբերումը դա է, երկրորդ ձեռքբերումը դա այն է, որ ինքը ինչ-որ մեկի տղան է։ Երբ որ ինքը կգիտակցի, թե ինքը ով է, նոր կկարողանա հոխորտալ ազգային ժողովի փոխոսնակի ուղղությամբ, ազգային ժողովի պատգամավորների ուղղությամբ, էլ չեմ ասում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի ուղղությամբ։ Տեսեք, ես բավականին սուր եմ խոսում հաճախ եւ բավականին կտրուկ գնահատականներ եմ ինձ թույլ տալի, բայց ես երբևիցե ասելով, որ Ռոբերտ Քոչարյանը հանցագործ է, ասելով, որ ինքը մարդասպան է իմ համար, ես գիծ կա չեմ ասում։ Ես ինձ թույլ չեմ տալի ասեմ, որ չասեմ ինչ, նույնիսկ օրինակ չբերեմ, որտեվ կա գիծ, որտեղ եթե ես դա այդ գիծը անցնում եմ, այդտեղ ես եմ դառնում ավելի վատ իրավիճակում։ Ինքը անփորձ ջահել է, որը որ, ասեցի, միակ առավելություն ունի։ Ու իր տեղը, իրան իմ գործընկերները, ես երկրում չէի, 4-5 օր աստեղ էի, նիստերի էր գալիս, գալիս էր այգում նստած էի սրճանում, անցնում էր, տենց 4-5 օր աստեղ էի, բան չէր ասում, բան չէր ասում, հենց այստեղ չէ, եկավ ելույթ ունեցավ, բայց գալու է, չէ՞ դահլիճ, բայց հուսամ ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան, քաղաքականից բացի ոչ մի բան, ես իրանց մակարդակին չեմ, ես ոչ մարդասպան եմ, ոչ ինչ-որ մեկին դուրս ամբիոնից ներքև շպրտող եմ, ես այն մարդն եմ, որը կանոնները։ Ասել է Քրիստինա Վարդանյանը։ Այո, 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 ասել եմ ու նորից եմ ասում, ով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստերը խաթարի, ես իրան դուրս կբերեմ ու դուրս կշպրտեմ նիստերի դահլիճից, բայց դա չի նշանակում, որ այդ արտահայտությունը, այդ գողականի, այդ ինչ-որ բանի, ասում եմ, ես գիտեմ ես ով եմ, ես իմ անցած ճանապարհը ունեմ, հա ջան։ Լևոն Քոչարյանը ձեզ գողական է գնում այժմ։ Լսի, ինքը ոչ մի ձև չի գնում ու ոչ մի ձև չի կարա գնա։ Ես ասեցի, ինքը կարա քոչարյանական գնա, ինքը քոչարյանական էլ գնում է ու Սահկյան քոչարյանական էլ գնալու է։ Ինքը ուրիշ բանի ունակ չի։ Նույնիսկ հայերեն խոսալուց խնդիր ունի այդ մարդը, ինչ ունեմ ես իր հետ խոսալու։ Դուք որ ասում եք գծեր կան, որ չեմ, հա, անցնում, բայց դուք մի այնպիսի գիծ եք անցել, թքել եք քաղաքացու վրա։ Դրանից այն կողմ էլ ինչ պետք է լինի։ Ես ներողություն եմ խնդրում։ Նախ ես չեմ հասկանում, ձեզ թվում է, որ դուք ամեն անգամ էդի որ ասում եք, ես տենց պետք է ամեն անգամ նույն ֆրազը կրկնեմ։ Ես այդ մարդուց ներողություն եմ խնդրել հրապարակային։ Ես դա արել եմ։ Ես դա արել եմ տարիներ շարունակ իմ նկատմամբ ատելության եւ հարձակումների, վիրավորանքների իմ ընտանիքի անդամի ներկայությամբ ինձ վիրավորելու ընդառաջ։ Ու այն անեկդոտը ես իզուր չպատմեցի, երբ որ Լևոն Քոչարյանը այստեղ գլուխ էր գովում ու դեմքի մկաններով էր խաղում հորը նմանակելով, որ ինքը Սահկյան կարդարանալու է եւ իր նկատմամբ այդ ամեն ինչը նրա պատճառով է, որ ինքը այն մարդու տղան է, որը որ ինքը կա։ Ես իմ արածի համար ներողություն եմ խնդրել, ես անցել եմ ճանապարհ, ես դրա մասին խոսում եմ բացեբաց, ես դրա հետ կապված խնդիր չունեմ։ Կաղանորցել, որ ասում եք Լևոն դե որ լսեք, երբ որ ես քաղաքական գործունեությամբ էի զբաղվում, երբ որ ես քաղաքական գործունեությամբ էի զբաղվում, շատ ու շատ մականունավորներ կային այս շենքում, շատ ու շատ։ Նույնիսկ այդ ժամանակահատվածում մենք ելույթների մեջ, գրառումների մեջ այդ մականունները, բաները չէինք օգտագործում։ Էլ չեմ ասում, ասենք հրապարակային լկտիանալ, իսկ ինքը լկտիացել է, իսկ դրա պատասխանը լինելու է միանշանակ, միանշանակ, եւ ոչ միայն իրան, եւ մնացած այն բոլորին, ովքեր իրանց նման թույլ Սպառնում եք։ Չէ, ասում եմ, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում ամեն ինչ ունենալու է իր հետևանքը, որովհետեւ ազգային ժողովի նիստերի խանգարում տեղի չի կարող ունենալ։ Դա օրենքով սահմանված է, դա իմ ցանկությունը չի։ Ես որ ասում եմ, ես դուրս կշպրտեմ, ես որ նկատի չունեմ, որ ես տենց ինչ-որ ուժեղ գողական տղա եմ, հեսա գալու եմ, սենց բռնեմ ու տանեմ դուրս շպրտեմ, հələ վերջում եմ մի հատ էլ հայհոյեմ։ Ես նկատի ունեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով սահմանված կարգ կա, որ կարող է հեռացվել դահլիճից, Հենց այդպես ասեք։ Դե կարող է հեռացվել, բայց երբ որ այդ ժամանակ գոռում, ղժում են, դու ով ես եւ այլը եւ այլը, ասենք վերջի ամենաձևով իրանց պահում են, բնական է ձևակերպումը վերաբերում է դրան, բայց դուք երբևիցե տեսել եք, որ ես ինչ որ մի պարագայում լսի, հարցազրույցս նայել ես։ Ես դրան պատասխանել եմ հարցազրույցում եւ համարում եմ, որ այն թեժ պարլամենտը, որը որ մենք 2021 թվականին ունեցանք, եւ այսօր ես շատ մեծ հաջողությամբ իմ աշխատանքը կատարել եմ, շատ մեծ հաջողությամբ, որտեւ հենց իրանց նպատակը ստեղ թեժացնել էր ու հիմա էլ է դա նպատակը, որովհետեւ օրակարգ չկա։ Հələ տեսեք, տեսեք, խնդիրը գիտեք ինչումն է, տեսեք ինչից ենք խոսում, հա? Ինչից ենք խոսում։ Ինչից ենք խոսում։ Խոսում ենք վիրավորանքներից, սեռական բնույթի վիրավորանքներից, խոսում ենք իրար վիրավորելուց, իրար պիտակավորելուց, կոռուպցիայից։ Բա ի՞նչն է իրանց օրակարգը։ Կրկնում եմ, հարց եմ տալի, խնդրում եմ ձեզ, խնդրում եմ, գնացեք, երբ որ տեսնեք ընդդիմադիր լրագրողին, հարցրեք, ասեք, հարգելիներս, այն օրակարգը, որով որ դուք եկաք պարլամենտ, ո՞րն է այնուամենայնիվ, անցավ տարուկես, ո՞րն է, բա ինչի իմպիչմենտի գործընթացին չեն միանում, թող միանան, ես այդտեղ սատարում եմ, ոնց, թող իրանք միանան, ցույց տան, որ իրանք կան, ես այդ առումով, ես շատ համարում եմ, որ թող միանան, բա ինչի են հիմա իրանք իրար, այսպես ասած, գզվռտոցների մեջ ընկել։ Դե երկու վարկած կա, վարկած կա, որ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ այնուամենայնիվ չի կարող ռեալ գզվռտոց լինի, որտեվ իրանք երկվորյակներ են քաղաքական, եւ երկրորդ տարբերակը այն է, որ փորձում են իրարից, այսպես ասած, բան տանել, համակիրներ տանել, որպեսզի գալիք ընտրությունների ժամանակ ավելի շատ ձայն հավաքեն, որտեվ իրանց ընտրողների դաշտը զանգվածը նույնն է։ Եվ էս է պատճառը։